Սիրելի հեռուստադիտող, Կենտրոն TV-ի եթերում մենք ենք մեր արվեստը հաղորդումն է։ 19-րդ դարի դարավերջում ասում էին, «Երևի աշուղ Ջիվանին մեր վերջին աշուղն է»։ Բայց Ջիվանուց հետո եկավ Շերամը։ Ասացին, «Երևի Շերամով կավարտվի աշուղական արվեստը»։ Բայց Շերամից հետո եկան Հավասին, Աշոտը և Շահենը, երեք մեծություններ 20-րդ դարում։ Մարդիկ մտածում էին, այս երեքով կփակվի աշուղական արվեստի պատմության գիրքը, բայց հանկարծ ասպարեզ եկավ մի երիտասարդ, ով կյանքը նվիրեց մեր սքանչելի աշուղական արվեստին, վերստեղծեց հայ աշուղների միությունը։ Մարդ, ով իր հարուստ կենսափորձը, երաժշտական գիտելիքները այսօր էլ շրայլորեն փոխանցում է երիտասարդ սերնդին, պաշտպանում է մեր երաժշտական ավանդույթները։ Ժողովրդական արտիստ, պրոֆեսոր, դոկտոր Թովմաս Պողոսյան։ Ողջույն։ Շնորհակալ եմ, ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ, փառք Աստծո, լավ։ Դուք արվեստագետ եք թե կյանքում, թե կենցաղում, թե բեմում, համենայն դեպս այսպես են ձեզ նկարագրում ձեր ընկերները, գործընկերները և հարազատները։ Ինչ կասեք դուք։ Երևի ճիշտ են, բայց արվեստը և կյանքում է իմ մեջ, և աշխատանքի պահին է իմ մեջ, նույնիսկ քնում եմ երգելով, երբեմն։ Մի պահ պատկերացրեցի։ Բայց բարձրաձայն չէ մտքում։ Մտքում։ Մտքում երգում եմ միշտ։ Փողոցում քայլելիս երգում եմ։ Ես հույս ունեմ մի անգամ պատահաբար ձեզ կտեսնեմ փողոցում և կբռնացնեմ այն գործողության վրա, որ դուք քայլելուց մտքի մեջ երգում եք։ Երանի։ Դուք Տեր Պողոսյան Գերդաստանի հոգևորականների տոհմի զավակ եք և հարցազրույցներից մեկի ժամանակ ասել եք, որ ձեր տատին երգում էր աղոթքներ, շարականներ և դուք 3 տարեկանից ձայնակցում էիք նրան։ 3 տարեկանը ընդամենը հիշում եմ, դրանից ավելի փոքր չեմ կարող հիշել, բայց ասեմ, որ միշտ տատիկիս կողքն եմ քնել, փոքր տարիքում։ Հիշողությունները 3 տարեկանից են, որ ձայնակցում եք տատիկին և ընտանիքի անդամների։ Իսկ կհիշեք, ինչու էին ձեզ դպրոցում, երբեմն անվանում Անդրանիկ։ Հետաքրքիր բան հիշեցրիք։ Դպրոցում Թիֆլիսում էինք ապրում, և մեր տունը դպրոցին մոտ էր, միշտ դասարանական կամ համադպրոցական համերգ երբ լինում էր, ինձ ասում էին Թովմաս Անդրանիկի երգի, Շերամի Անդրանիկն էի երգում։ Եվ այդպես դպրոցի մի զգալի մասը գիտեր անունս Անդրանիկ է։ Թիֆլիսից տեղափոխվեցիք Երևան և դիմեցիք Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ, ռեժիսուրա Բաժինը և 2 անգամ դիմելուց, մերժվելուց հետո որոշեցիք, որ պետք է ընդունվեք Էջմիածնի հոգևոր ճեմարան։ Ճիշտ այդպես։ Ես կցանկանամ դուք ինքներդ պատմեք, թե ինչու այլևս 3-րդ անգամ չդիմեցիք և ում հորդորով և ինչպես ստացվեց, որ որոշեցիք ընդունվել Էջմիածնի հոգևոր ճեմարան և արդյոք ավարտեցիք, թե ոչ։ Ասեմ, որ Թիֆլիսում ապրած տարիներին մայրիկս, տատիկս, եկեղեցի գնալիս ինձ միշտ իրենց հետ տանում էին։ Եվ շատ հետաքրքիր էին ինձ շփվել եկեղեցու հետ, սրբապատկերներին նայել, աղոթք անել։ Եվ երբ եկա Երևան, բարեկամ, ծանոթ, մարդիկ չկային այստեղ։ Եվ ես որոշեցի գնալ Սուրբ Սարգիս եկեղեցի և միշտ այցելում էի, միշտ Վաղարշակ Սահակյանի անսամբլում երգում էի, փորձից հետո միշտ գնում էի եկեղեցին, որ գալիս էի տուն։ Սիրանուշ մայրիկ կար, մի օր ասաց, տղաս, կուզես շապիկ հագնես։ Միտքս պայծառացավ, ասաց, ես ինչ հետաքրքիր առաջարկ։ Եվ իրապես շապիկը տվեցին, հագա, և դրանից հետո գալիս էի առավոտյան և երեկոյան ժամերկությունների։ Երբ գործերը ստվեցի թատերական ու կտրվեցի 2 տարին էլ,
Երջանկա հիշատակ Կիմ Արզումանյանը, ռեժիսոր, ինձ ասաց, տղաս, դու այլևս այստեղ չտաս գործերդ, որովհետև դու թլիկ ես։ Դե շատ ազդվեցի անշուշտ, հուսահատվեցի, հուսալքվեցի, և եկա եկեղեցու քահանային, Տեր Սարգիս քահանային, ասացի, Տեր հայր, ես ուզում եմ գնալ հոգևոր ճանապարհ։ Ասաց, լուրջ ես մտածել, ասի այո։ Եվ այդպես մի խոսքով չի երկարացնի, գնացի հոգևոր ճանապարհ, սովորեցի, և Բրեժնև պապիկի նոր հրամանը խանգարեց, որ ես ճանապարհը ավարտեի։ Հրաման էր արձակել, որ հոգևոր բոլոր հաստատություններից, բոլոր բանակային տարիք ունեցողներին տանել բանակ։ Եվ մեր վարդապետները երիտասարդ մորուքով սափրեցին, ֆարաջաները հանեցին և բանակ։ Ես բախտս բերեց այդտեղ, որ դուրս եկա, գործերս տվեցի բանասիրական, ընդունվեցի, որը եւ ավարտեցի։ Երկի բարի անսամբլի ղեկավար ժողովրդական արտիստ Էմմա Ծատուրյանը ձեզ նկատելով առաջարկեց Թաթուլ Ալթունյանին, որ նրա անվան Հայաստանի երգի և բարի պետական վաստակավոր անսամբլում դուք ներկայանաք որպես մեներքիչ։ Ճիշտ եմ։ Երանելի տարիներ էին ինձ համար։ 15 տարի երգել եմ Թաթուլ Ալթունյանի անվան անսամբլում։ Այդ տարիներին, երբ ձեզ նկատեց Տիկին Ծատուրյանը, դուք որտեղ էիք հանդես գալիս և ինչ գործունեություն էիք ծավալում։ Այդ ժամանակ ես Աբովյանի շրջանի Հատիս գյուղի գրականության և լեզվի ուսուցիչ էի։ Ուղղակի ինձ հրավիրեցին երգելու, Քնարիկ Փիլոսյանը հրավիրեց երգելու հայ հնագույն երգի ակումբում, և դա տեսել է Տիկին Էմմա Ծատուրյանը։ Հրաշալի է։ Դուք միշտ հետաքրքրված եք եղել, թե ժողովուրդը ինչ է երգել, ինչն է մոռացվել, և փորձել եք դա գտնել, ուսումնասիրել, նորովի ներկայացնել, կյանքի կոչել։ Եթե խնդրեմ, մի փոքր կներկայացնեք ձեր պեղումների մասին։ Ասեմ, որ ինձ դրդեց այդ քայլին հորս արարքը։ Տատիկս ծանր հիվանդ էր, որ հրաշալի երգում էր, Խունկյանոս կառնեցի և հնագույն աշուների հեքիաթներից պատարիկներ։ Հայրիկս գնաց մագնիտոֆոն գնեց, բերեց, մորը ձայնագրեց, որ հիշատակ մնա, հասկանալով, որ մոր վերջին օրերն են։ Դրանից հետո հրավիրեց գյուղի տարեցներին լավ երգով և նրանց էլ ձայնագրեց։ Բարեբախտաբար տատիկս ապաքինվեց այդ ժամանակ, բայց ոչ երկար ժամանակով, և այդ ձայնագրությունները հետներս տարանք Թիֆլիս, ու երբեմն միացնում էր հայրիկս ու հաճույքով ու կնդրում։ Եվ սա իմ մեջ արթնացրեց նման արարքով զբաղվելու ցանկությունը։ Եվ այդ օրվանից ես սկսեցի ինքս տարեցների ձայնագրել հնագույն երգեր։ Եվ այսօր իմ անձնական հավաքածուի մեջ երևի չեմ հաշվել, վերջին անգամ հաշվել եմ մի 20 տարի առաջ, որ 6000 էր հավաքածս երգերի տիվը, հիմա երևի 10000-ն անց է։ Անասելի սիրով սիրում եք Սայաթ Նովա անսամբլը, և երբ դադարեց անսամբլի գործունեությունը, դուք նպատակ դրեցիք վերականգնելու Սայաթ Նովա աշուղական անսամբլը։ Ճիշտ այդպես, 72 թվականին, 1972, դադարեց անսամբլը Վաղարշակ Սահակյանի անառողջ վիճակի պատճառով, ու մեջս այդ կրակը մնաց 20 տարի, որ ես անպայման պիտի վերականգնեմ այդ փառավոր անսամբլը, որ այն ժամանակ իհարկե այդքան մեծ չէր, ինչպես հիմա, 25 հոգի է Սայաթ Նովա անսամբլը, այն ժամանակ 10-12 հոգի էինք։
ընդամենը։ Ես ճիշտ եմ հիշում, որ 92 թվականին, երբ չկար ջուր, լույս, գազ, երբ ծնվեց ձեր 5-րդ զավակը, հենց ծննդյան օրը դուք հիվանդանոցից անմիջապես դուրս եկաք գեպինացիկ հանդիպման մանրամասն։ Փորձել եմ ձեզ ճանաչել, ուսումնասիրել, որպեսզի կարողանամ հետաքրքիր զրույց վարել ձեզ հետ։ Հետաքրքիր բան եք ասում անշուշտ։ 92 թվականի փետրվարի 28-ին վերականգնվեց Սայաթ-Նովա անսամբլը։ Եվ արդեն 31 տարի նրա ղեկավարը լինելու պատիվն եմ վայելում։ Նույնիսկ հիշում եմ դրվակ, թե ինչպես ձեր գործընկերուհին ներկայացնում էր, որ ճանապարհին մեքենայից դուրս դուք կանգնեցրիք նրան եւ ասացիք՝ ժամանակ չկա, շտապում ենք հանդիպման, ես պետք է անպայման նորովի վերականգնեմ Սայաթ-Նովա աշուղական անսամբլը։ Այդքան նորուկներ դժվար է հիշել, բայց այնուամենայնիվ ես իմ շուրջը համախմբեցի այդ արվեստը իր մեջ ունեցող պրոֆեսիոնալ արվեստագետների եւ վերականգնեցին։ Իսկ Ջիվանու դպրոցը արդեն 1997 թվականին ստեղծեցինք նպատակային մղումով, որ այդ արվեստը պետք է դաստիարակել փոքր տարիքից, որպեսզի պատուհները ցանկալի լինեն։ Եվ արդեն 26 տարի մեր դպրոցը գործում է, շուրջ 2000-ից ավելի երևի պատանիներ ու աղջիկներ, երեխաներ սովորել են Ջիվանու անվան աշխատան դպրոցում։ Դպրոց, որտեղ հայ պատանիները եւ երիտասարդները բացի ակադեմիական գիտելիքներ ստանալուց ծանոթանում են նաեւ հայ անվանի գործիչների թողած մշակութային ժառանգությանը։ Այո։ Այնտեղ կրթում եք ապագա աշուղներին։ Մեր դպրոցը ունի 3 բաժին՝ ստեղծագործական, երգչական եւ նվագարաններ տիրապետելու ազգային նվագարաններ։ Եվ ստեղծագործականի մեջ իհարկե ունեցել ենք նաև երիտասարդ աշուղ։ 2000 թվականին բացեցիք աշուղագիտական կենտրոն, որտեղ պահվում է անցյալի եւ մեր օրերում ապրող եւ բազմաթիվ աշուղներին վերաբերող արխիվային նյութեր։ Որտեղից եք ձեռք բերում այդ նյութերը եւ արդյոք կան մարդիկ, ովքեր ունեն հնարավորություն ծանոթանալու այդ նյութերին։ Անշուշտ հետաքրքրվողներ կան, մեր աշուղագիտական կենտրոնը համեմատաբար հիմա ավելի հարուստ է, մեծ գրադարան ունենք եւ բոլոր մեզ հասանելի աշուղների արխիվները մեր մոտ դասավորված, քարտավորված պահվում է ամեն ինչ։ Անմիջապես դուք եք զբաղվում այդ գործով, դուք եք վերահսկում։ Ես ղեկավարում եմ, աշխատակիցներ ունենք, որոնցից մեկը Աշուխ Շահենի դուստրն է, Էլինար Շահենը, մյուսը Աշուխ Ոսկեհուրն է, մյուսը Նարինեն, եւ հազար ափսոսանքով եմ ուզում հիշել Կարինե Հարոյանին, որը եզակի մասնագետ էր ոչ միայն Հայաստանում, ողջ հայության շրջանակներում, եւ կորցրեցինք նրան։ Կարող եմ հանգիստ ասել, որ դուք վերածնեցիք աշուղական արվեստը եւ ամեն անգամ կատարում եք հայկական երգերը, ամեն անգամ հիշում եւ մեծարում եք մեր հայ երգերի հեղինակներին եւ նույնը սովորեցնում եք ձեր սաներին, ովքեր սովորում են Ջիվանու դպրոցում։ Շնորհակալ եմ ձեր գնահատականի համար, բայց այդքան բարձր բանով մի ասեք։ Անում ենք ցանկալին եւ հնարավոր նույնիսկ անհնարինը պահպանելու մեր ազգային աշուղական երկարվեստը եւ փոխանցելու գալիք սերունդներին։ Ձեր աղջիկը եւս սովորում է աշուղական, Սայաթ-Նովա աշուղական երգում է, ես կասե ավելի ճիշտ։ Իմ երկու դուստրերը, հա։ Երգում են հանրային ռադիոյի Սայաթ-Նովա աշուղական երգի վաստակավոր անսամբլը։ Եվ ձեր թորնը վագում է թար
Ավակ դստերս որդին, Տիգրանս նվակում է թար։ Եվ Սայատնովան սանում։ Եվ հարցազրույցներից մեկի ժամանակ ես հիշում եմ, որ ձեր դուստերը Լուսինեն ասաց, որ հայրս բավականին խստապահանջ է, հենց մեր նկատմամբ, եւ ավելի պահանջկոտ է, քան մյուս խմբի երգիչների կամ երգչուհիների նկատմամբ։ Եթե այդպես չլինի, սխալ կլինի, որովհետեւ անսամբլում աշխատողին զավակը օրինակ է մյուսների համար։ Եվ եթե երբևէ իմ դուստրը ուշանում է, ես ավելի խիստ եմ խոսում, քան մյուսներին։ Իսկ ընտրությունը աղջիկները կատարեցին, ընդունվեն, սովորեն։ Միանշանակ, ես երբեք որևէ պարտադրանք չեմ արել իմ զավակներին, թե այս ուղությամբ պիտի գնաք, օրինակ Սերինես խնդրեց, ասաց, հայրիկ, ես ուզում եմ մի էստրադային երգել նկարվեմ, ասաց, Սինայի, նկարվի աղջիկս, ես դեմ չեմ, բայց այնպես բան ընտրի և այնպես երգի, որ հայրիկի չքննադատեն։ Լուսինեի խոսքերի մեջ նաև հիշում եմ, որ ասաց, երբ դրսում արդեն նկատում էի, որ ճանաչում են հայրիկիս, ես հասկացա նրա արվեստի մեծությունը, աշխատանքի գնահատականի մեծությունը, եւ հիմա հասկանում եմ ձեր խոսքը, որ պահանջել եք Սերինեից այնպես ներկայանալ, որ լսելուց արժանանա բարձր գնահատականի։ Իհարկե, Թովմաս Պողոսյանի դուստրը պատահական բան երևի անելու իրավունքը չունի։ Պարոն Պողոսյան, աշուղական արվեստի հայրենիքը որն է? Արմատը, աշուղական արվեստի արմատը գալիս է արաբական աշխարից։ Այն համարևելյան երևույթ է, սակայն մեզանում, երբ Հայաստան մտավ և գործածական դարձավ, Ջիվանու շնորհիվ այն ազգայնացվեց մեկ ընդ միշտ։ Ջիվանին հասկացավ և ինքն էլ առաջին գործերը գրել էր ուրիշ լեզվով, որ ընդունված էր այդ շրջանում, սակայն մեկ ընդ միշտ հասկացավ գործի արժեքը և իր դերը և իր օրինակով դարձավ չափանիշ մյուս աշխուհների համար, որով ինքը դարձավ հիմնադիրը հայ աշխուհական ազգային դպրոցի։ Լեզուն միայն հայերեն, մեղեդիները միայն հայերեն, հիմնված ազգային ժողովրդական մեղեդիների վրա և հոգևոր երկեցողության վրա։ Եթե փորձենք բացել աշուխ բառի իմաստը թարգմանաբար, ինչ է նշանակում։ Աշուխը ծագում է արաբական աշք արմատից, աշք, որը հայերենում դարձել է աշուխ, պարսկերենում դարձել է էշխ, թուրքերենում դարձել է աշիկ, ինչին ասեմ, դարձել է աշկիա։ Այնպես որ երբեմն տարօրինակ մարդիկ, ինձ համար նրանք տարօրինակ են, ասում են, Թովմաս, ինչ ես կպել է թուրքերեն աշուղ բառից, առանց իմանալու խնդրի էությունը, և ես նրանց սիրով չեմ ձանձրանում ամեն անգամ բացատրել, որ այդպես չէ, հարգելիս, թուրքերենում աշուղ բառ չկա, աշիկ է նրանցը, մերը աշուղ է, և դա ծագում է արաբական աշխարից։ Էլ չեմ ասում, որ մեզանում աշուղական արվեստի առաջին արձագանքները նկատվում են դեռ 13-րդ դարում, երբ շնորհալին գրեց աշուղական ալիֆլամա այբենական ձևով առավոտ լուսոն երկու տաղ և աշխարհ ամենայնը, աշխարհ ամենայն արիսնայեցյալ և այլը, դեռ 13-րդ դարում, սակայն առաջին ամենահին աշուղը, որի անունը մեզ հայտնի է, Ղուլողլի երզնկացին է, որ ապրել է 15-16-րդ դարերում։ Աշուղական արվեստը
այլ որ երկրներում է տարածված եւ ճանաչելի։ Մենք քննարկեցինք, որ արաբական ծագում ունի, տարածված է եւ Հայաստանում եւ համարևելյան միջի եւ մերսավոր արևելքի բոլոր ժողովրդների մոտ աշխական արվեստ կա։ Աշխական արվեստը նաեւ դուք անվանում եք սիրո արվեստ։ Այո, միանշանակ աշուղները ստեղծագործել են ժողովրդի համար եւ աշուղ բառը աշկարմատը նշանակում է սեր, սիրահար եւ բնական է այդ արվեստը պետք է սիրո գովերքող լինի, իսկ սերը Աստծո ամենամեծ պարգևն է մարդու համար։ Իսկ գուսանները երգել են 2000 եւ ավելի տարիներ առաջ, նրանք եղել են պալատական երգիչներ, հարաբանել են հեթանոսական աստվածներին, թագավորներին, զորապետներին եւ այսինքն ժողովրդական չեն եղել նրանք, փոքր մի շրջանակի երգիչներ են եղել։ Իսկ 20-րդ դարում թյուրիմացաբար աշուղ բառին փոխարինեցին ոչ մասնագետները գուսան բառը եւ աշուղ հավասին դարձավ գուսան հավասի։ Աշուղ շերամը արդեն մահացած էր, չկար, դարձավ գուսան շերամ։ Եվ այլն։ Ես համարում եմ, որ դա սխալ է եղել եւ այսօր մենք մեր գիտակցությամբ ամեն ինչ փոխում ենք ճշմարտությունը ի դերև հանելու։ Եթե փորձենք համեմատական տանել մի քանի տարի առաջ, աշուղները որտեղ էին հանդես գալիս, որտեղ էին ներկայանում իրենց արվեստով եւ այժմ որտեղ են ներկայանում իրենց երգերով, արվեստով։ Դե անցյալում քաղաքային աշուղները երգում էին սրճարաններում, այսօր էլ սրճարաններում երգող աշուղներ չակերտավոր ունենք, իսկ գեղչուկ աշուղները երգում էին սովորաբար մեծ օդաներում, գյուղի ամենամեծ տանը, որը մեծ մասամբ լինում էր գյուղապետի առանձնատունը, եւ ունեցել ենք թագավորական պալատների երգիչներ, ինչպես Սայատնովան, Նաղաշովնաթանը, Դավիթ Քեշիշօղլին, որոնք երգել են եւ հաղթել են ամբողջ արևելքում հրճակված բազմաթիվ աշուղների։ Ջիվանու դպրոցում բացի բուն հայերից նաև սովորում են եզդիներ, որոնց դուք թույլ եք տալիս երգեն իրենց ազգային երգերը։ Այո, իհարկե։ Ես այդ ազգին շատ խորը հարգանքով եմ վերաբերվում եւ մեր դպրոցում ունենք 8 աշակերտ ազգությամբ եզդի, որոնք նախասեն, որ հրաշալի երգում են հայերեն։ Էլ չեմ ասում, որ անունները հայկական են իմասի։ Արմեն, Նվեր, Ուզոյև Նվեր ունենք, որի շատ սիրում եմ, շատ համով բալիկ է, Անուշ, եւ շատ Անուշ է երգում։ Բայց նաեւ պարտադրում եմ, որ անպայման դասատուն երեխայի հետ աշխատի իր մայրենի երգի, իր մայրենի լեզվով երգելու վրա։ Կան այլ ազգային փոքրամասնություններ դպրոցում սովորող, թե ոչ, միայն նրանք են։ Հայերն են եւ եզդիները։ Ասեմ, որ մեր բազմաթիվ կատարումներ կարող են մեր ընկերները գտնել համակարգիչով սոցիալական տարբեր հարթակներում, եւ մեր Ջիվանու անվան աշուական դպրոցը, որ այսօր ունի 150-160 աշակերտ, անընդմեջ ընդունելություն կատարում է եւ սպասում է մեր փոքրիկներին կամ պատանիներին։ Ասեմ, որ փոքր, ամենափոքր սանը 5 տարեկան է Ջիվանու դպրոցի, զարմանալիորեն, բացառիկ տաղանդով ոչ թված մեկն է, իսկ ամենատարեցը 76, մի շատ հարգելի հմայիչ տիկին եկավ եւ ասաց. Ես ուզում եմ ճիշտ երգել, ես ուզում եմ երգել ինձ համար, բայց ուզում եմ ճիշտ երգել, ինչպես դա դուք անում եք Ջիվանու դպրոցում։ Ես շատ ուրախացա եւ անպայման ընդառաջեցինք, եւ նա արդեն 4 տարի սովորում է մեզ մոտ։
Բացի սիրո արվեստից, դուք նաև ձեր արվեստով անդրադառնում եք շատ ու շատ ազգային հարցերի։ Եթե փորձենք մի փոքր բացել փակագծերը։ Օրինակ, ձեզանից եմ ուզում լսել, ազգային ինչ հարցերի եք անդրադառնում արվեստով։ Օրինակ, ասեմ, որ մեր առաքելական եկեղեցին սիրում եմ հայրենիքիս հավասար։ Շատ եմ սիրում։ Եվ այդ սերը թաքուն մնաց սրտիս մեջ մինչև հիմա, ճեմարանը թողնելուց հետո։ Իսկ ինչ կասեք աշուղական ձեռնադրության մասին և ինչ կապ ունի աշուղական ձեռնադրությունը ապտակի հետ։ Դա ավանդույթ է, որևէ կապ պետք չէ փնտրել դրա մեջ։ Գեղեցիկ ավանդույթներ ունենք, որոնցից լավագույնները պետք է պահել, իսկ նրանք, որոնք այդքան էլ լավը չեն, պետք է հրաժարվել միանշանակ։ Օրինակ, դեռ ես երիտասարդ էի, երբ նորահարսը սկեսարի հետ չէր խոսում, դեկրոջ հետ չէր խոսում, դրանք պետք է վերացվեն իսպար, որովհետև հայոց մեջ այդպիսի սահմանափակումներ չի եղել, դա մեզ պարտադրել է իսլամը, 600 տարի մենք ապրել ենք թուրքական իշխանության տակ։ Կամ ես հիշում եմ, ես ծնվել եմ Տաշիրի Սարչապետ գյուղում, մեր գյուղում մեծ կանայք բերանները փակում էին, գլխաշորի մի ծայրը։ Հա, ծնոտի հատվածը փակում էին գլխաշորը։ Բերանի հատվածը փակում էին։ Իհարկե դա պիտի վերանա ընդմիշտ, հայկինը երբեք գլուխն էլ չի փակել հայ աղջիկը, ուրիշ բան երբ ամուսնանալուց հետո հարս է դարել, չխտի կոպի է դրել, զարդերով և այլն, բայց երբեք գլուխը կապած, միայն եկեղեցում պետք է մտնել, գլուխը հարդարված գեղեցիկ մի շորով։ Արդյոք կան շրջաններ, որտեղ դեռ պահպանվում է ձեր ասած ավանդույթը։ Այդ վատ սովորույթները ինձ թվում է արդեն վերացել են, բայց հենց այդ ապտակն էլ գեղեցիկ մի սովորույթ է, որը պահպանել ենք նաև այսօր։ Այնպես չեն խփում, որ մարդը շուռ գա ընկնի, անշուշտ ընկնի, բայց դրանով անցյալում մտածել են փոխանցելու վարպետի ուժը, կարողությունը, իր սանին վարպետը ապտակում էր նրան և ասում, որ տղաս դու արդեն վարպետ ես և տալիս էր նրա աշուղական նոր մականունը։ Եթե համեմատական տանենք մեր ժամանակներում, ինչպես են ձեռնադրվում աշուղները։ Դա անցյալում հրավիրել են դրկից բնակավայրերից ուրիշ աշուղների, իսկ այսօր փառավոր համերգ են կազմակերպում մի շքեղ սրահում, համերգասրահում, որտեղ ներկայացնում ենք ձեռնադրվող աշուղի ստեղծագործական ժառանգությունից ընտրանի և նրա վարպետը ապտակում է սիմվոլիկ անշուշտ, ապտակում է և տալիս է նրա մականունը, Սայատ նվամշակութային միությունը տալիս է վկայագիր աշուղ ձեռնադրվելու արդիվ և ջիվանու անվան պատվավոր մեդալ։ Ինչ ճանապարհ կամ որքան ճանապարհ պետք է անցնի այն մարդը, ով պետք է ձեռնադրվի որպես աշուղ։ Սովորաբար մենք անում ենք հետևյալ կերպ։ Ձեռնադրում ենք այն մարդուն, ով արդեն համբավավոր է իր երկերով, նրա երկերը երկում է ժողովրդը, ճանաչում է նրան, հետո մենք պաշտոնական այդ արարողությունը իրագործում ենք։ Մեր այսօրվա շրջանավարտները արդյոք հավատարիմ են մնում այն ուղուն, որը անցել են և որը որ սովորել են, թե լինում են դեպքեր, երբ գնում են պահանջարկի հետևից և կործնում են կամ գուց են, մորանում են անցած ճանապարհը։ Երկուսն էլ մեր կյանքում հանդիպում է, ինչ արած, կյանքի պահանջներին ընդառաջ են գնում, մարդը ուզում է լավ ապրել, իսկ մարդ կա, որ սահմանափակվում է համեստ պայմաններով առանց առանձնահատուկ տեղերում երկելու, առանց
հարսանիքներում երկելու կամ սրճարաններում, բայց մարդիկ էլ կան, ես դա նորմալ եմ համարում եւ երբեք չեմ քննադատում ռեստորաններում երկող մեր ընկերներին։ Վերջերս մի խոսակցություն տարածվեց Մուհամի արվեստի վերաբերյալ, ինձ էլ զանգեցին, հարցրեցին։ Ես այդ տղայի ելույթը չեմ լսել, բայց կողքից կարծիքներ լսելով հասկացա, որ երևի այդ տղային դուր է գալիս Մուհամի երգը։ Ես իրեն չեմ մեղադրում, Մուհամը բարձր արվեստ է, բայց հայ մարդը երբեք Մուհամ չի երգել։ Մենք ունեցել ենք Մուհամի մեծ վարպետներ, թարահարներ, քամանչահարներ, դուդուկահարներ, որոնք աշխարհին ներկայացրել են այդ բացառիկ այդ արվեստը, բայց հայը երբեք Մուհամ չի երգել։ Եվ այսօր էլ իմ սաներից մեկը ցույց տվեց մի աղջկա ելույթ հեռախոսի մեջ, որ ասում է, Թովմաս Պողոսյանը դասավանդում է Մուհամ, կոնսերվատորիայի ուսանող էր, ասում, զարմացա, ուզում էի հարցնել աղջիկս, դու երբևէ իմ դասին եղել ես? Ես դասավանդում եմ։ Ձեր ուսանողուհիներից էր եղել։ Կոնսերվատորիայի մեր ուսանողուհիներ կարծեմ ասացին առաջին կուրս, երբևէ դու իմ դասին եղել ես? Ես դասավանդում եմ երրորդ կուրսում կոնսերվատորիայի հայաշողական արվեստ, բայց մենք ունենք նաև Մուհամի դասընթաց, որտեղ ուսումնասիրում են ուսանողները Մուհամի արվեստի պատմությունը, նրա ծառայության համար մեծ վաստակ ունեցող մեր արվեստագետներին, որոնք աշխարհին են հմայել իրենց կատարումներով։ Պարոն Պողոսյան, գուցե փորձենք փոքրինչ ներկայացնել տարբերությունը աշուղական արվեստի և Մուհամի, որպեսզի մեր հեռուստադիտողների համար ավելի պարզ լինի և երբեք չշփոթեն որևիցե տեղ ներկայանալիս։ Համեմատությունը ճիշտ չէ, Լիա ջան, որովհետև դա նույնն է, որ համեմատենք աշուղական արվեստը օպերային արվեստի հետ։ Փորձենք նկարագրականով տարանջատել Մուհամը և աշուղական արվեստը։ Մուհամատը, Մուհամի արվեստը իմպրովիզացիոն բնույթ ունի, այսինքն ընթացքում կարող է կատարողը ստեղծագործել, հենց կատարելու ընթացքում, իսկ աշուղական արվեստը ոչ, աշուղական արվեստը թրծված, կատարելագործված, դարեր ապրած արվեստ է։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ։ Սիրելի հեռուստադիտող Թովմաս Պողոսյանը ներկայացնում է հայկական աշուղական երգերը, այն երգերը, որտեղ գովերգվում է մարդասիրությունը, բարությունը, դասիրակվում են բարոյական արժեքները և նաև հիշատակվում մարդկային կյանքի ամենաառաքինի կողմերը։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալ եմ սիրելի հեռուստադիտող ամբողջ եթերի ընթացքում մեզ հետ լինելու համար և շնորհակալություն Մեգերյան Կարպետին մեզ հետ համագործակցելու համար։ Դե ինչ, կհանդիպենք։